քեզ աղջիկը խի ա Ծաղկաձորի պարում։ Բա եկել հասել եմ Ծաղկաձոր, որ ձեզ ամենահայկական կոլորիտային տներից մեկը ցույց տամ։ Եկեք, իմ սիրուններ։ Հին ժամանակներից հայերը միշտ հայտնի են եղել իրենց ընտանիքի հանդեպ վերաբերմունքով, ու մեր հյուրերը միշտ դա ապացուցում են, երբ ընտանիքով գալիս նստում են այստեղ ու երեկոներն են վայելում։ Դժվար ա, չէ՞, հայկական հավաքույթը պատկերացնել առանց համով խորովածի։ Մանղալը կա, բնությունը կա, լավ խորոված սարքողն էլ ձեզանից։ Հայկականը հայկականով, բայց սենց տեսարանով, փակ ու տաքացվող լողավազանից ո՞վ կհրաժարվի։ Մեր մեջ ասած հայերս շոգեբաղնիք էլ ունենք։ Հայկական ավանդական երեկոները ոնց են անցնում, պապան նստած տեղ հեռուստացույցն ա նայում, իսկ մաման կամ տատիկը սենց կոլորիտային խոհանոցում ինչ-որ համով ընթրիք ա պատրաստում, տոլմա, հարիսա, ինչ եք սիրում, այ էդ։ Դե մինչև համով ընթրիքը ուտելը ձեր երեխեքը ստեղ մի հատ իրար միս են ուտում, բայց ոչինչ, դա էլ մանկության անբաժան մասն ա։ Մի խոսքով, էս տնակում յուրահատուկ հայկական մթնոլորտ կա, ու եթե դուք էլ եք ուզում էս մթնոլորտը վայելել Ծաղկաձորի հենց սրտում, ուրեմն գրում եք ամառանոցին ու գալիս։